4 ամիս պարապմունքից հետո այսօրվանից արդեն աշխատանքի են անցել Ալավերդու քաղաքային թատրոնի դերասանները գարնան առաջին օրը թատրոնում սկսել են մեծ ոգևորությամբ ու բարձր դրամատրությամբ։ Թատրոնի ամբողջ կոլեկտիվը համաձայն պայմանագրի հոկտեմբեր ամսից այլևս չէր աշխատում, 4 ամիս պարապմունքտ էին, իսկ հիմա մարտի 1-ից արդեն խումբը կազմում պատրաստ է նոր պայմանագիր կնքելու։ Նորից կնքվելու է 8 ամիս ժամկետով, սակայն այդ 8 ամսում բավականին ծրագրեր ունենք, միանշանակ թատրոնի ռեժիսորը լինելու է Պապինյան Հրաչյան, որը արդեն գրել է իր աշխատանքային պլանը, 3 նոր բեմականացում է լինելու, 1 մանկական, 2 մեծահասակների համար։ Առաջին աշխատանքային օրը թատրոնի դերասանները սկսել են փորձերը մարտի 27-ին, թատրոնի միջազգային օրը կնշվի նաև Ալավերդիում ռեժիսոր Նունե Խեչումյանի բեմադրությամբ, բեմում կլինի Վիլյամ Սարոյանի «Տարեկանի Արտում» պիեսը։ Ներկայացումը Վանաձորից հրավիրված ռեժիսորը բեմադրել է նախորդ տարի։ Մշակույթի կենտրոնի տնօրենը նշում է, որ միջև թատրոնի միջազգային օրը նոր բեմադրությամբ հանդես գալ անհնար էր, այդ պատճառով որոշվել է այս ներկայացումը բեմադրել։ Ասեմ, որ շատ կարոտով են սպասում այսօրվան, սիրում են իրենց աշխատանքը, ես նույնպես շատ մեծ ոգևորություն եմ ապրում և շատ հաճելի է տեսնել մեր հին աշխատող դերասաների կողքին թատերական ստուդիայից եկած երիտասարդ դերասանուհիներին։ Խումբը թարմանում է, հիմնականում հին կազմն է, բայց այս տարի նույնպես ընդգրկում ենք թատերական ստուդիայի երիտասարդների։ Երկարատև պարապմունքից հետո մեծ է աշխատելու եռանդն, ասում են դերասանները։ Վերջիններս նշում են, որ ուրախ կլինեն ամբողջ տարին ստեղծագործել առանց պարապմունքի։ Հուսով ենք Տիկին Խեչումյանը եկել է Վանաձորից նոր պիեսը բերել, ընթացքում մեր հին խաղացանկից Տարեկանի Արտումն ենք ուզում վերականգնենք, որպեսզի թատրոնի միջազգային օրը ներկայացնենք հանդիսատեսին։ Ես նախ բարի ընթաց մաղթելով մեր թատերական կոլեկտիվին, ես նոր թատերաշրջանում, ես շատ կարճ մի բան կուզեմ, մի պատգամ կուզեմ տամ մեր կոլեկտիվին, որ մենք աշխատելու ենք նոր քաղաքապետի հետ։ Եվ ես շատ կուզենայի, որ պարոն Փարեմոզյանի ստանձնած աշխատանքի հանդեպ պատասխանատվության բարձր զգացումը փոխանցվեր մեր կոլեկտիվին։ Այդ սկզբունքով աշխատելու դեպքում մենք կշահենք ու կհասնենք ինչ-որ լավ բաների, հակառակ դեպքում կմնանք նույնը։ Այս ընթացքում իր աշխատանքը չի ընդհատել թատերական ստուդիան, ռեժիսոր Արթուր Սիմոնյանը շարունակել է աշխատանքը երիտասարդների հետ և ուրախ է, որ այսօրվանից աշխատանքը կշարունակի նաև Ալավերդու քաղաքային թատրոնը։ Ճիշտ է, ստուդիան գործում է, բայց երբ թատրոնում չկանք, այն ինչ որ տալիս է ինձ թատրոնը, այն ինչ որ այն ապրումները թատրոնում եմ ես զգում, ասենք ներկայացման ժամանակ փորձերից, սկսած փորձերից, ստուդիայում ես դա չեմ զգում, այսինքն ինչ-որ մի բան ինչ-որ կիսատիայում, և երբ մարդու կյանքում ինչ-որ մի բան, երբ կադր է պահանջը, և այդ պահին դու դա չես զգում, մի տեսակ անզոր ես, բայց շատ լավա, որ ասենք եկել այսօր մարտի 1 և մենք նորից թատրոն կոլեկտիվով հավաքվել ենք, երբ փորձառու դերասանները արդեն կոկուղ են, սա շատ ավելի ոգևորող։ Այժմ թատրոնում սկսված են պիեսի փորձերը, այս ներկայացման մեջ խաղալու են ինչպես թատրոնի փորձառու դերասաններն, այնպես էլ դերասանական ստուդիայի երիտասարդները։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։